Los Angeles-ում բնակվող իմ սիրելի հայրենակիցներ եւ հետեւորդներ։ Նոյեմբերի 29-ին Լանտերման Աուդիտորիումում երեկոյան ժամը 7:30-ից կարող եք վայելել Ռոզալի ֆիլմը։ Տոմսերն արդեն վաճառքում են, այնպես որ գնեք ու վայելեք։ Հայաստանում շատ հավանել են Ռոզալին, արդեն ժամանակն է, որ Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները հավանեն։ Շնորհակալություն ուշադրության համար, փնտրեք տոմսերը, քանի որ շուտ ավարտվելու է։ Նոյեմբերի 29-ին 7:33 օրյան Լանտերման Աուդիտորիում։ Ձեր սիրելի Գոնչ. Կարծում եմ հարցը ինչի համար որ եկել ես հրատապել։ Հակառակ դեպքում չէ իր գայում աշխատավայր։ Էմիլին վտանգ ա սպառնում։ Ինչ վտանգ։ Ինքը հիմա կրակի հետ ա խաղում, որը կարա շատ վատ դեպքերի հանգեցնի։ Ասում ես, էլի ինչ չենք տեսել, էդ էլ տեսանք, ոնց կարող ա մարդը հարսի շոր հագնի, գնա հասնի եկեղեցի ու չամուսնանա։ Բա ես ոնց հասնեմ շուտ եկակ։ Ռոբերտի մայրը տիկինալը վթարի ենթարկվեց հենց եկեղեցու մոտ։ Ուրեմն ես այսօրվանից փոխում եմ քո աշխատանքի պրոֆիլը։ Դուք չեք կարող փոխել իմ աշխատանքի պրոֆիլը։ Ես ձեր աշխատողը չեմ։ Լավ մնացեք։ Երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։